Սերսովյան ավազանում հայերն ապրում են սկսած 11-րդ դարից, նրանցից շատերի համար այս երկրամասն այլևս դարձել է իրենց համար երկրորդ հայրենիքը, որտեղ նրանք արարում են, շենացնում ու կառուցում, առաջնորդվելով հայապահպանման իրենց իսկ բանաձևով։ Հայկական աշուղական երգի բառերը մրմնջացող հայը կուբանաբնակ մեր հայրենակից, վաստակավոր շինարար Տիգրան Յորդանյանն է, որի գործնեությամբ ևս մեկ անգամ հաստատվում է, որ հայը որտեղ էլ որ ապրի, ամենուր աչքի ընկնում իր կառուցելու եւ շենացնելու անկոտրում կամքով եւ աշխատասիրությամբ։ Արմենական ասելենը пользуется авторитетом. Да и в этом районе, и в Краснодарском крае, и в Краснодаре частично скажу, что потому что люди видят, что армяне здесь занимаются делом, многие работают с землей, выращивают достаточно, получают большой урожай. И они же видят это все. Они немного принесли с собой свое, скажем, которое наши предки нам передали, да. Շինարարի մասնակցությամբ երիտասարդը 25 տարի առաջ աշխատանք գտնելու ակնկալիքով Ջավախքի Զակ գյուղից տեղափոխվում է Կրասնադարի երկրամասի Թամանյան թերակղզու վրա գտնվող Ստարատիտրովսկայա գյուղը, որը կարելի ասել դառնում է նրա երկրորդ հայրենիքը։ Այստեղ նա աշխատանք է անցնում տեղի Կիրի գործարանում։ Կարճ ժամանակ անց գործարար ու նաև ճկուն միտք ունեցող երիտասարդ մասնագետը տեղի ղեկավարությանն է առաջարկում Կիրի արտադրության նոր տեխնոլոգիա, որը հնարավորություն է տալիս կրկնակի անգամեծացնել բերքատվությունը, հատկապես խաղողագործ Ցույց տալով իմ գծագրած նոր տեխնոլոգիան, դիրեկտորը համաձայնություն տվեց, որից հետո 6 ամսվա մեջ մենք սարքեցինք նոր գործարան։ Սա Տիգրանի Կրասնադարի երկրամասում ունեցած առաջին հաջողությունն էր, որին հաջորդում են մյուսները։ Նա առաջիններից է, որ ձեռնամուխ է լինում կոոպերատիվ ձեռնարկության ստեղծմանը, որից հետո նախ Սլավյանսկ նա Կուբանի քաղաքում, այնուհետև ողջ Կրասնադարի երկրամասով մեկ սկսում է զբաղվել շինարարական գործնեությամբ, մեկը մյուսի հետևից կառուցում է արդյունաբերական, հասարակական ու բնակելի շենքեր, հյուրանոցներ։ Այսօր արդեն նա Կրասնադարի երկրամասում ճանաչված է ոչ միայն որպես շինարար, այլև հյուրանոցային ցանցի սեփականատեր է և խոստովանում է, որ հաջողության հասնելու իր բանաձևը պարզ է, ընդհանրապես սիրել, օգնել, վստահել մարդկանց և ամենակարևորը երբեք չկտրվել սեփական արմատներից։ Մարդ պետք է ունենա իր արմատները։ Ունի արմատներ, ուրեմն մարդը ուժ ունի, ունի հարստություն, ունի բարձանք։ Ես շատ անգամ պատմում եմ ռուս ընկերներիս հայերի մասին, իրենց լավ գործերի մասին, և իմ դա դուր է գալիս, որ ես հայ եմ։ Անհրաժեշտության դեպքում մարդկանց օգնության ձեռք մեկնելը Տիգրանի գործնեության մասնիկն է։ Կրասնադարի երկրամասում տեղի ունեցած ջրհեղեղի ժամանակ նա իր աշխատակիցների հետ միասին առաջիններից էր, որ օգնության ձեռք մեկնեց տուժածներին։ Я не думаю, что здесь мы живём каждый за себя. Нет, это совсем не так. Когда и вот недавно было крымское событие, да, так, когда опять же мы созванивались все вместе и поехали помогать. Лично я вот, и мой коллектив в численности 50 человек, кроме этого и транспорт, и спецтехника, мы работали там все. Я смотрю, из Старотитровска приехали машины, армянские семьи прямо приехали, родители с детьми приехали помогать. Ну, значит, мы живем рядом, и то, что у людей получится горе, мы не хотим оставить их, да, один на один. Կրասնադարի երկրամասում տուրիզմի և սպորտի, ինչպես նաև շինարարության ոլորտում ունեցած վաստակի համար Տիգրան Յորդանյանը բազմից արժանացել է մրցանակների, պատվոգրերի, որոնցից նրա համար ամենաթանկը Կուբանի վաստակավոր շինարարի կոչումն է։ Ասում է, շինարարության մեջ ես կարողանում եմ օգտագործել ինձ հարազատ հայկական մասնիկը։ Աշխատանքների ժամանակ Տիգրանը հանդես է գալիս և որպես ճարտարապետ, և որպես շինարար։ Առաջադրում է նոր արական լուծումներ, նոր մտահղացումներ։ Սիրում է իր աշխատանքը, հատկապես երբ արդյունքում ստանում է այն, ինչ ուզում է։ Տիգրանի աշխատակիցները ևս հաստատում են, որ նրա բոլոր ձեռնարկումներում առկա է հայկական տարրը։ Это камень, это яркие краски солнца, то, что в номерах мы можем увидеть разные краски, яркие краски, которые вот заходишь в номер и сразу поднимается настроение, сразу хочется как бы
вспоминаешь сразу, я думаю, и он вспоминает и думает о том, как светло, тепло, радостно было в Армении, да? Потому что это действительно страна тепла. Страна Солнца. Տիգրան Ներկյանքի անցած ճանապարհը համարում է, որ անցել է հայավարի, կառուցել է տուն եւ անգամ տներ, տնկել է ծառ եւ ունեցել է երեխա եւ հասել է այն ամենին, ինչ ուզեցել է։ Ինձ գտնում է, ես ճիշտ եմ ապրել ու փոխելու ճիշտ է, արդեն տարիների ընթացքում դու կզգաս, թե ինչ հնարավոր է անել, բայց այն ժամանակ ես արել եմ, ինչքան հնարավոր է, ինչ որ փոխելու բան չունեմ։ Ես հասել եմ նպատակիս, ինչ որ ուզեցել եմ։ Հայրենիքի հանդեպ ջերմ սերն ու կարոտն ամբարված է Տիգրանի հոգում եւ նա դա փոխանցում է իր երկու դստրերին եւ որդուն, որպեսզի նրանք միշտ վառ պահեն իրենց հայրենիքի հանդեպ սերը եւ նրա հետ կապեն իրենց երազանքներն ու տնչանքները։ Գործարարը խոստովանում է, որ այս հողում ամուր կանգնելու համար ուր ստանում է իր հայրենիքից՝ Էրզրում, Կամպիր գյուղ, Ջավախ, որոնցից սնվել եւ շարունակում է սնվել։ Հայաստանը իհարկե առաջի հերթին իմ հայրենիքն է, դա իմ հզորությունն է, իմ արմատներն է, որից ես ծնվում եմ, առանց արմատների ես դժվար թե կամ ուժ ունենայի այլ հողում։ Իր արմատներին կապված հայը մշտապես տեղյակ է, թե ինչ է կատարվում Հայաստանում, նա ուրախանում է Հայաստանի հաջողություններով, տխրում անհաջողություններով ու ամեն օր նայելով Սևծովին նա երազում է, թե երբ է մեր երկիրը ծով ունենալու, որպեսզի տնտեսապես ավելի կայունանա։ Ամեն հայ մտքեցե կանցներ ունենալ գոնե մի կտոր ծով, որից հնարավորություն է մեր փոքր ազգը ապրել ավելի լավ։ Բազմազբաղ օրվա ռիթմում Տիգրանը ոչ միայն հասցնում է լինել իր աշխատանքային տարբեր վայրերում, հանդիպել աշխատակիցներին, քննարկել կատարվելիք աշխատանքներն ու գնահատել արվածը, այլև անպայման այցելել հորը եւ հարազատներին։ Այստեղ նրանք բոլորը միասին են, հավաքվում են, հիշում են իրենց երկիրը, երգում։ Այդ երգը հայկական ակունքներից բխող ազգային անհավատ երգն է, եւ դա հեռավոր Կրասնադարի երկրամասի Թամանյան թերակղզու վրա գտնվող հայի շուրթից հնչող կարոտի երգն է։ Ranga kaljan, tez urbanek inci lanjan, dumari kez.